Երկչուհի դիզայներ Անահիտ Սիմոնյանը այս պահին ակտիվ զբաղվում է իր բիզնեսների զարգացմամբ։ Թեև նա հայտնություն է ստացել իր երկարվեստով, սակայն հիմա չի զբաղվում երկարվեստով։ Բացի իր նորաձևության սրահից, Անահիտն այս պահին զբաղվում է իր ռեստորանի աշխատանքներով։ Եվ ահա աշխատանքներին իրականացրելիս Անահիտը հրապարակել է մի տղամարդու հետ լուսանկար, հասելով, որ շուտով այլ մանրամասեր կպատմի նրա մասին։ Հավելենք, որ Անահիտը հաճախ է հրապարակումներ անում իր ինստագրամյան էջում Հայկոյի մասին։ Նա երբեմն այցելում է Հայկոյի գերեզմանին, ինչի մասին կիսվում է իր էջում։ Գիտեմ, մեզ հետ ես, մեր մեջ ես, այսպես է Անահիտը խոսում Հայկոյի մասին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։